Ես կարծում եմ, որ անհամատեղելի զույգեր չեն լինում, բայց զույգերի թվային հոգեբանությունը օգնում է մեզ ավելի լավ հասկանալ միմյանց և մեր հարաբերություններին նայել կարծես կողքից։ Օրինակ, վերցնենք զույգ, որոնցից մեկը ծնվել է ամսի 8-ին, իսկ մյուսը ամսի 1-ին։ Այսպիսի զույգի մոտ կարող է լինել մի առանձնահատկություն՝ մշտական պայքար առաջնորդության և առաջինը լինելու համար։ Յուրաքանչյուրը ունի իր պատկերացումը, թե որն է ճիշտ ճանապարհը։ Բայց եթե դուք նախապես գիտեք այդ առանձնահատկության մասին, արդեն կարող եք փոխել ձեր վերաբերմունքը, հասկանալ որտեղ է պետք զիջել, իսկ որտեղ աջակցել զուգընկերոջը, իսկ որտեղ չվերածել հարաբերությունները մրցակցության, որովհետև թվային հոգեբանությունը նրա մասին չէ, որ ասի դուք համատեղելի եք, թե ոչ։ Այն հնարավորություն է տալիս ավելի լավ ճանաչեք ինքներդ ձեզ, հասկանալ ձեր զուգընկերոջը և սովորել կառուցել ավելի գիտակցված հարաբերություններ։ Թվային հոգեբանությունը օգնում է պահպանել սերը և միասին անցնել շատ ավելի երկար ճանապարհ։ Մանրամասն տեղեկատվությունը հասանելի է վճարովի խորհրդատվության շրջանակում։ Գրանցվելու համար գրեք մեզ անձնական նամակով կամ զանգահարեք 099 23 66 46 հեռախոսահամարին։ Բաժանորդագրվեք մեր TikTok, YouTube, Facebook էջերին, որպեսզի բաց չթողնեք նոր թողարկումները։ Ես Մելինե Հայրապետյանն եմ, ձեր թվային հոգեբանը, հենց այստեղ։